Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Արշակյան։ Միշտ որ ասում եմ Գերագույն խորհրդի պատգամավոր, ենթադրում եմ, որ պետք է ճիշտ կլինի, որ նշեմ 90, 1990, 99 թվականների պատգամավոր եք եղել։ Ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ, դե եթե այդքան ասում եք, երկու անգամ ընտրվել եմ մաժորիտար, մեծամասնականով, առանց ցուցակի։ Դա պետք է ասել, դա ինչ է, որովհետև հիմա համամասնական է, որ հաճելի է։ Այո, հաճելի է, այսինքն հենց ձեզ են ընտրել, անձամբ ձեզ։ Այո, պետական ծառայության մեջ եմ եղել, ծառայել եմ հայրենիքին եւ այլն, այսպես գլուխ գովալու համար ես ուզեցի։ Չէ, մենք այդ թեմային կանդրադառնանք երկրորդ մեր հարցազրույցի հատվածում, երբ որ կխոսենք ընտրությունների մասին։ Այո։ Եվ կհասկանանք, թե հիմա ոնց է արվում այդ ընտրությունները, եւ այդ, երբ որ դուք ասում եք մաժորիտար, դա ինչ էր նշանակում։ Դրա մասին մենք կխոսենք, բայց ուզում եմ սկսել մեր զրույցը Ալեն Սիմոնյանի Մոսկվա կատարած այցից։ Ինչու՞։ Որովհետև այսպիսի տպավորություն է, որ այդ այցը, այցի իմաստը նրանում էր, որ Հայաստան է գալու Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսը։ Այդ Մոսկվա կատարած այցը նախորդեց Վենսի այցին։ Եթե ես չեմ սխալվում, օգոստոսի 8-ի անցած տարվա վաշինգտոնյան այցից հետո էլ Մոսկվա այց եղավ, կարծեմ Փաշինյանն էր այց գնացել։ Այսինքն մենք տեսնում ենք բոլոր այդ շփումները Միացյալ Նահանգների հետ, կամ նախորդվում են Մոսկվա այցով, կամ հաջորդվում է Մոսկվա այցը։ Փորձենք հասկանալ ինչ էր այս այցի իմաստը հայտարարություններից։ Ես սենց ամփոփ տամ եւ արդեն խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Որքան հասկացանք, այնտեղ հայտարարություն եղավ եւ մինչեւ այցը, եւ այցի ժամանակ, թե Հայաստան, դու ինչ որ ուրիշ ուղղությամբ եք նայում, հայեր, դուք ձեզ հարց տվել եք, որ ուղղությամբ եք նայում, չլինի թե այլ ուղղությամբ նայեք, դրան ինչ պատասխանեց Ալեն Սիմոնյանը, եւ երկրորդը Ռուսաստանը այսպես հպանցիկ ասաց, որ մենք քննարկում ենք, ուսումնասիրում ենք, թե ինչ մասնակցություն կարող է ունենալ Ռուսաստանը այդ Թրամփի ուղի նախագծում։ Ես այդքանը դուրս բերեցի։ Դուք ինչ նկատեցիք։ Ձեր դիտարկումները։ Ես էլ եմ դա նկատել, բայց ես մի քիչ հետ գնամ, գամ նրանից, որ հայ-ռուսական հարաբերությունները երկրորդական են, առաջնային են, ավելի կարևոր են ռուս-ամերիկյան հարաբերությունները։ Ռուս-ամերիկյան հարաբերությունների մեջ կամ ամերիկա-ռուս, դա կարևոր չի տեղերը, ինչ հաջորդականությամբ կասենք, այդ հարաբերությունների մեջ Հայաստանին նույնպես ինչ որ տեղ է հատկացվում։ Մանավանդ որ ամերիկացիները, այդպես ասենք, հա, կարճ լինի, Ամերիկայի Միացյալ Նահանգները տեղավորվում են այս տարածաշրջանում եւ նրանք տեղավորվում են Ռուսաստանի բաժնում։ Ռուսաստանի բաժին են մտել, նրանք համաձայնեցնելով Ռուսաստանի հետ։ Հիմա մեզ նույնպես տեղյակ են պահում։ Ասում են, որ մենք գալիս ենք ու մենք էլ գնացինք Ռուսաստան։ Այսպես պետք է մենք նախորդ հանդիպումների ժամանակ էլ, հիմա էլ գնում ենք, այսինքն այդ տեղափոխության, տիրափոխության, կուզեք այդպես ասեմ, տերը, տերերի տերերի փոփոխություն է։ Այս տարածաշրջանի տերերը փոխանակում են կատարում։ Հա, տարածաշրջանի տերերը։ Տարածաշրջանի տերը, այսինքն դեռևս 1400 քանի թվականին Պորտուգալիան եւ Իսպանիան որոշեցին, որ աշխարհը բաժանվում է։ Հռոմի պապն էլ հաստատեց, կոչվում է սֆերա։ Ազդեցության գոտիների բաժանեցին, չիմանալով, որ մենք կանք, մեզ անտեսել էին։ Հիմա դա շարունակում է, այսինքն 4-500 տարի է այդ աշխարհի բաժանման եւ ազդեցության գոտիների, պատասխանատվության գոտիների խնդիրը կա։ Հիմա Ռուսաստանը չի կարողանում ապահովել անհրաժեշտ չափով կայունություն եւ անվտանգություն այս տարածաշրջանում, ռեսուրսներ չունի եւ ընդհանրապես ծրագիր չունի։ Այստեղ նա չի կարող դա անել։ Հիմա հետ է գնում հավակնորդներ տարածաշրջանում տեր լինելու համար կան, օրինակ, այդ մահմեդական ֆունդամենտալիստները, կամ ասենք Օսմանյան կայսրության, կամ շահը, շիաները, ասենք տեր կա, այստեղ կան, ովքեր որ կուզենան լինել այս տարածաշրջանի պատասխանատուն։ Պատասխանատուն։ Հիմա Ռուսաստանը հեռացել է, ամերիկացիները եկել են եւ այդ ընդունման հանձնման ակտի մասին ենք մենք խոսում։ Ընդունման հանձնման ակտ է տեղի ունենում։ Հիմա կարևոր էր, որ եթերում դա գնաց, որ լավ, որ մենք մեզ որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չեղյալ է համարվել, մենք չէ։ Հայաստանը դա չեղյալ չի համարել։ Մինչև հիմա մենք չենք հայտարարում, որ չենք ճանաչում դա։ Ուրեմն այդտեղ էլ Լավրովն էր, ասեց, դե մեզ այդտեղ մի բան արեք, միջնորդեք։ Մենք որպես միջնորդ մեզ դիմեց Ռուսաստանը, որ Ամերիկային խնդրենք, որ նախկին տիրոջը մի բան թողեք այստեղից, ինչ որ մասնակցություն։ Ես այդպես հասկացա այս հանդիպումը ու ընդհանրապես միշտ այդ Վլադիմիր Վլադիմիրիչ բան, այդ որ գնում էին, խոնարհվում էին, մերոնք ադաբրյամս, ադաբրյամս, ինչ որ ասում են, այո, այո, այո։ Հիմա գնացին մերոնք ավելի ինքնավստահ էր, Ալեն Սիմոնյան ինքնավստահ, այնտեղ այդ լրագրողը, որ հանդիմանելով հարցեր տվեց, այդ ինչեր եք անում, ոնց եք անում, ասեց դա ձեր գործը չի։ Մենք ոչ ձերն ենք, ոչ էլ նրանցն ենք։ Մենք Հայաստանի շահերն ենք սպասարկում։ Այսօրվա իշխանությունը, Ալեն Սիմոնյանը դա ասեց։ Ասեց մի խանդեք, եթե խանդում եք, դուք ձեզ նայեք։ Մենք, ես Հայաստանի իշխանությունն եմ ներկայացնում ու ես Հայաստանի շահերն եմ պաշտպանում։ Դա հետաքրքիր էր, դա բացառիկ բան էր։ Ես մտածում եմ, որ ըստ երևույթին, եթե հետ գնանք, 100 տարի առաջ Լևոն Շանթը մի անգամ գնացել էր Մոսկվա, մոտարապես այդպես է խոսել այն սովնարկոմների հետ, որ Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է եւ ունի իր շահերը։ Այն ժամանակ էլ Ամերիկան Վուդրո Վիլսոնը ծրագրեր ուներ այստեղ։ Այսինքն, կարելի է ասել, որ ըստ ձեզ ստացվում է, որ Հայաստանի դերն է այժմ փոխվել։ Եթե մենք խոսում էինք, եւ ես էլ հիշեցրեցի, եւ Վաշինգտոնյան հանդիպումից հետո Մոսկվա, եւ դրան նախորդող շատ-շատ այդպիսի հանդիպումներից, շփումներից հետո Մոսկվա է միշտ եղել կամ հեռախոսազրույց է եղել, զեկուցողի, հանձնարարություններ ստացողի դերից Հայաստանի դերը փոխվել է եւ Հայաստանը արդեն առանձին խաղացողի դերում է, միջնորդի դերում է, եթե դուք ասում եք Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը այժմ Հայաստանի միջոցով են երկխոսում, թե նույն այդ Թրամփի ուղու հետ կապված, երբ որ Ռուսաստանը ասում է քննարկում ենք, նա միշտ Հայաստանին է դիմում, որ ասում է մենք քննարկում ենք, թե ոնց կարող ենք TRIPP-ի այդ նախագծի մաս լինել կամ, չգիտեմ, մասնակցել։ Այսինքն դերակատարում է արդեն ստանձնել Հայաստանը, այլ դերակատարում նախկինից տարբերվող, որպես սուբյեկտ, տեսեք, դուք էլ հիշեցրեցիք, Ալեն Սիմոնյանը, այո, նա ընդգծեց, ասեց մենք առանձին պետություն ենք եւ ունենք մեր հնարավոր իրավունքը կառուցելու մեր հարաբերությունները այս կամ այլ երկրի հետ։ Դերն է փոխվել Հայաստանի, թե դա մենք մեզ պարզապես այսպես գեղեցիկ պատկերացրեցինք, որ լավ կլիներ, որ դերը փոխված լիներ։ Դերը ակնհայտորեն փոխվել, կարգավիճակն է փոխվել Հայաստանի։ Այդ մրցակցությունը միշտ բոլոր դեպքերում մրցակցությունը բարձրացնում է օբյեկտի դերը։ Ինքնագնահատականն էլ է բարձրացել այսօրվա մեր իշխանության ինքնագնահատականը ավելի բարձր է։ Ուրեմն հենց դրա մասն էր, բայց այցելությունը նաև որոշ իմաստով իմաստ բան ուներ, կարևորություն ուներ, որ գնացել էինք մխիթարելու համար։ Այ դա էր հետաքրքիր։ Ոչ թե զեկուցելու եւ հանձնարարականներ ստանալու։ Գնացել էինք մխիթարելու։ Այ հետաքրքիր էր դա։ Եվ նրանք էլ մխիթարվում էին։ Մխիթարվում էին, այն գնացել շոյում էր, էլ Ալեն Սիմոնը ասում էր, ոչինչ, դե հիմա բան արեք, էլի ուրիշ տեղերում դուք գործեր ունեք, զբաղվեք ձեր գործերով, բայց իմացեք, որ մենք ձեզ դեմ չենք։ Ճիշտ է, գնում ենք, մեզ տարան, մեզ տարան առևանգեցին, բայց մենք լավ ենք հիշել, ռուսները ունեն, չէ, ասեն լավ հիշողություններով են գնում ձեզանից, կարծում եմ, որ իսկապես դերը փոխվել է Հայաստանի, սուբյեկտիվություն դեռևս 1996 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը իր մի ելույթներից ասաց, որ Հայաստանը այսուհետև ոչ թե օբյեկտ է տարածաշրջանում, այլ սուբյեկտ է։ Բայց չդարձավ, չէ՞։ Ոչ միայն չդարձավ, Լևոն Տեր-Պետրոսյանին ստիպեցին, որ հեռանա իշխանությունից, որովհետև համաձայն չէին, որ Հայաստանը լինի սուբյեկտ այդ խաղացողները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը համաձայնության չեկան։ Իսկ հիմա կարծես թե համաձայնությունը կա։ 99-ին էլ էր սուբյեկտի խնդիր։ 96-ին։ Իսկ 99-ի այդ ողբերգությունը եւս դրանից էր, որ Հայաստանը փորձեց ցույց տալ, որ ինքը իրավունք ունի որոշում կայացնելու եւ ասելու ոչ։ Հայաստանին պատժեցին։ Հայաստանին պատժեցին եւ հետ մղեցին, այսինքն այն կարգավիճակը, որ մենք ձեռք էինք բերել, անկախությունը, ժողովրդավարությունը եւ ազատագրված Արցախը 96 թվականին Հայաստանը, եթե մենք գույքագրում կատարենք, Հայաստանի Հանրապետությունը ազատագրված երկիր էր, ժողովրդավարական երկիր էր եւ նվաճող երկիր էր։ Դա մենք շատ ինքնավստահ էինք ու համաձայն չէին կողմերը, որ մենք խաղացող դառնանք այստեղ, որոշումներ կայացնող պետություն լինենք, դրա համար էլ հոկտեմբերի 27 եղավ իշխանափոխության այդ մակարդակը, այսինքն գավառականացում, որովհետև մեր մոտ պարտկումներ շատ կային, ռայկոմի քարտուղարներ ունեինք, ՑԿ-ի բանիմաց, ադեկվատ, համարժեք, մենք ունեինք սովետական նոմենկլատուրայի Վլադիմիր Մովսիսյանից սկսենք, Կարեն Սերոփիչից սկսենք, հա, Դեմիրճյան, տեսեք ով ունենք, հանկարծ գնացինք կոլխոզի պարտկոմին Ալիևի, բերեցինք Հայաստան ու գավառականացավ Հայաստանը, գռեհկացած կառավարման համակարգով, գռեհիկ, որովհետև դրանից մի քանի տարի առաջ Ալիևին Սովետական Միությունը դատապարտում էր որպես կոռուպցիայի, ասիականության նմուշ։ Դուք համարում եք դա պարտադրված քայլ էր։ Այո, մեզ հետ մղեցին, մեզ հետ մղեցին բերելով այդ պարտկոմներին, կոմսոմոլներին, գավառական։ Ի դեպ, եթե մենք պետք է խոսենք այսօրվա մասին, ես ասեմ, որ հետաքրքիր է, որ կրկնվում է 99 թիվը, 98 թիվը, պատկերացնում եք, որ Ռուսաստանի շահերը ներկայացնող քաղաքական հավակնորդները տոքսիկ են, գավառական են։ Այսինքն դրանցից որին ուզում եք վերցրեք, իրենց կենցաղով, իրենց մշակույթով, իրենց նկարագրով, իրենց անցյալով, իրենց ծրագրերով, անուն ազգանունով կարելի ասել։ Պատկերացրեք Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը, պատկերացրեք, ում եք առաջարկում, նորից պրովինցիալիզմ, պրովինցիալիզմ, ասում եմ, որ իրանք էլ հասկանան։ Այդ դուք ասում եք ում եք առաջարկում, ով է այդ ում եք-ը, ով է այդ առաջարկողը, որ իրենք ներկայացնում են Ռուսաստանի շահերը։ Այսինքն Ռուսաստանն է ներկայացնում։ Ես ձեզ ասեմ, տարօրինակ բան է, ռուսները նրանց խոտանել են, որովհետև դեռևս մի 10 տարի առաջ ակնհայտորեն Հանրապետական կուսակցությունը եւ իր դաշնակիցները, այսինքն ռուսական, պրոռուսական իշխանությունը իր վարքագծով վարկաբեկում էր նաեւ Ռուսաստանը։ Այսինքն մենք ասում ենք սրանք են ձեր դրածոները։ Մարդիկ հայտարարում չէ, ասում են մենք ռուս ենք, մենք Ռուսաստանի շահերն ենք ներկայացնում։ Ու ասում ենք դուք գալիս եք Հայաստանը կողոպտելու, բայց գույք պարտքի դիմացը, բայց սեպտեմբերի 3-ը 13 թվականի դրանք ինչ ակցիաներ էին։ Իհարկե այդպես չէր կարելի անել, նույնիսկ ռուսամետ լինելով, ռուսական շահերը ներկայացնելով, դա հարկավոր էր անել բոն տոն, ձևեր կային, չէ, բանակցություններ, քննարկումներ, համոզել, գայթակղել, բայց մեր կացան վերցին ասեցին դուք այլևս լավ կյանքի հույս չունենաք, գնալու եք հավասարվեք Տաջիկստանին եւ Բելառուսին ձեր ամեն ինչով, այսինքն այդ սարքեցին, ես ասում եմ, գավառամտությունը նաև հնարամտության տարր ունի, գիտեք չէ, պրովինցիալները, այդ կոլխոզնիկները թերակշռող։ Ես այդ ժամանակ առևտուր արել եմ կոլխոզ շուկայից, այն որ թերակշռում ու աչքերի տա նայում, էլի, փչացած ապրանքը դնում է։ Այդպես բան արեցին ռուսներին, ռուսներին նրանք վարկաբեկեցին իրենց վարքագծով, այդ թալան, ալան, թալանով, իրենց գռեհկությունով, իրենց ընտանիքներով, այդ ամեն ինչով, պատկերացնում եք, ռուսները դրա համար, մենք Ռուսաստանին մեկ-մեկ պատկերացնում ենք, բան էլի, վալինկաներով, բաներով, հա։ Լավ, նորից հետ գանք Ալեն Սիմոնյանի Մոսկվայի այց, Վենսի այցից առաջ, դուք փաստորեն ասում եք, որ այստեղ Ռուսաստանը Հայաստանի հետ փորձում էր կամ քննարկեր կամ համոզեր Հայաստանին, որպեսզի կասեցնել հայ-ամերիկյան հարաբերությունների խորացում երևի թե Ռուսաստանը չէր կարող, պարզապես փորձեց մասնակից լինել, հա։ Մխիթարական էր։ Մասնակից լինել այդ ծրագրերից որևիցե մեկում։ Ոչ մեկում, դա եթե Հայաստանի հետ նա չպիտի դա քննարկեր։ Նա պետք է դա քննարկի Ամերիկայի հետ, Ամերիկան համաձայն է փայատեր վերցնել Ռուսաստանին որևէ ծրագրում։ Այդ դեպքում ինչու ոչ Թրամփի հետ, չէ՞ որ Պուտինը Թրամփի հետ քննարկում։ Լավ էլ քննարկում Լավ էլ քննարկում են ու դա է արդյունքը, որ նոյեմբերի 9-ը Պուտինի ջնջեցին, Թրամփի օգոստոսի 8-ը բերեցին, վերջ, այնտեղ որոշվել է։ Հիմա դա էր ամբողջ խոսքը, այդ կերկերուն ձայնով Լավրովը իր այդ բարիտոնը պետք է հնչեր, չէ, գորգռալով, խրխնջալով, չգիտեմ ոնց, բայց ինքը ասում է, գիտեք, տա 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 մրթմրթալով մխիթարական բաներ է, մենք գնացել ասել ենք ոչինչ, դե լավ բան մի արեք, սրտներիդ մոտ մի ընդունեք։ Ես կարծում եմ, որ մենք այնտեղ միայն բարոյահոգեբանական վիճակ կար ու Ալեն Սիմոնյանը այնց բան արեց, էլի ասեց, դե բան մի արեք, մի խցկվեք։ Եկել ենք, բայց եւ նաև հարգել ենք։ Չէ, բայց նաև բան արեց, պետական, ասեց, ես ORT, չգիտեմ, ես առաջի կանալն եմ, բան ասեց, դե բան մի արա, ես ձեր հետ համաձայն չեմ։ Առաջին նախադասությունը Ալեն Սիմոնյանը, գիտեք, ասեց, ձեր հետ համաձայն չեմ, չեմ կիսում ձեր կարծիքը։ Համաձայն չեմ, ասեց։ Այսինքն Ռուսաստանին ասեց, եթե դուք ուրիշ ծրագրեր ունեք, ես համաձայն չեմ, ես համաձայն եմ այն ծրագրին, որ դուք պայմանավորվել եք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Մի քիչ երևի լավ չստացվեց իմ ասածը։ Չէ, չէ, ես պարզապես հիշեցի մեկ այլ ձևակերպում Ալեն Սիմոնյանից, այ հենց այդ հարցին ի պատասխան, որ ասեց, ես համաձայն չեմ։ Խոսքը գնում էր քաղաքական հետապնդումների մասին, կարծեմ, եթե դուք դա նկատի ունեիք։ Եվ Ալեն Սիմոնյանը ասեց, դե մենք օրենքով ենք գործում, օրենքի սահմաններում ենք գործում, եւ ասեց, կան քրեական հանցագործություններ եւ բարոյական։ Այո։ Մորալնի Այո, այո, իհարկե։ Հիմա եկեք փորձենք հասկանալ։ Բան, տես բաներն Խնդրում եմ, եթե կարելի է, բացեք, հա, դա ինչ է նշանակում։ Կա քրեական հանցագործություն եւ բարոյական հանցագործություն։ Այո, քրեական Հայաստանում դա քրեորեն պատժվող կետ կա քրեական օրենսգրքում այդպես։ Ռուսական մամուլում, Ռուսաստանում կա, ռուսական մամուլում տիրաժի է ենթարկում, որ ռազմական հեղաշրջման մենք մեղադրում ենք որոշ հոգևորականների, որոնք կոչ են արել բանակին ռազմական հեղաշրջում կատարել, իշխանությունը, իշխանափոխությունը անել զենքի ուժով։ Ռուսները, օրինակ, ՌԲԿ-ն այդպես է ասում։ Независимая газета, բան, ես դրանց հետևում եմ։ Նրանք ասում են, որ մեղադրում են դրանում։ Մեղադրում են հոգևորականներին, որ նրանք կոչ են արել իշխանափոխություն անել, բանակին կոչ են արել իշխանափոխությունը կազմակերպել։ Դե դա քրեական հետապնդում է։ Դա մաքուր քրեական է։ Ես բարոյականն եմ, ինձ հետաքրքիր է բարոյականը ինչ նկատի ուներ Ալեն Սիմոնյանը։ Բարոյականը, որ հոգևորականները խախտել են իրենց ընդունած, այ կրոնական կազմակերպությունում ընդունված վարքականոնը։ Դա զանցանք կարող է լինել, Չէ, դա բարոյականն է։ Դա բարոյականն է։ Մարդիկ, որ պետք է աղոթեն, աղոթել չգիտեն։ Այսինքն մենք որպես հավատացյալ, ես ձեզ ասեմ, մենք վստահում ենք նրանց, ծեսն ենք վստահում, նրանք ծեսն են խախտում։ Համազգեստն են նրանք խախտում, այ համազգեստի պատիվն են գցել, համազգեստի պատվի խնդիր կար, մունդիր։ մունդիրի պատիվն են գցել իրենց վարքով, իրենց բարքով, դա քրեական գործ չի։ Գիտեք, որ նրանք ինչ որ խախտում, զանցանք, դուք ասացիք, չէ՞, զանցանք, թերացումներ, թուլություններ, չէ, գայթակղություններ, դա հենց բարոյական բան է, դա քրեական գործ չի։ Ես հիմա չեմ ուզում տիրաժի, ինքն էլ ասես դաստիարակությունս թույլ չի տալիս։ Իմիջիայլոց դրանով ասես դուք անդաստիարակ եք։ Հենց որ մարդն ասում որ գիտեք իմ դաստիարակությունը թույլ չի տալիս, ձեր հարցերին չեմ կարող պատասխանել։ Դուք անդաստիարակ եք, ես դաստիարակված եմ։ Լավ է, մի խոսքով Ալենը որպես բան լեզվակռվի։ Նա պատրաստված էր այդ հարցին, նա գիտեր, որ այդ հարցը տրվելու է։ Մարզվել էր, էլի ամեն օր դա են անում, այդ մեր ազգային ժողովում հո ուրիշ բանով զբաղված չեն։ Դա էլ ճիշտ է։ Ուրեմն ցավոք սրտի։ Ցավոք սրտի, այո, բազմաթիվ դրվագներ կան, մենք գիտենք այդ խաչամպուրի բանից սկսած, որ բարեվարքության կանոնները մեր հոգևորականներից ոմանք, ինքն էլ դա ասեց, ոմանք ակնհայտորեն խախտում են։ Դա քրեականություն չի, բան չի, բայց առավելությունը, կարևորությունը հայ առաքելական սուրբ եկեղեցու, նաև որ դա պետք է անբասիր լինի, օրինակելի լինի։ Մենք նրանց գաղտնիքներ ենք վստահում, մկրտվում ենք նրանց մոտ։ Մենք գնում ենք, մեր սիրտը բաց ենք անում նրանց կազմակերպած միջոցառման ժամանակ Աստծուն դիմում ենք, գնում ենք, տաճարում ենք, չէ։ Մեր տանն էլ մենք նստած ասում ենք Տեր Աստված, ես քեզ հավատում եմ, երկար բանակ չբացատրեմ, ինչ է, դե բայց բարոյական կանոնների խախտում կարելի էր, բայց հանցագործությունն էր ինձ հետաքրքիր, ինչու նա հանցագործություն բառը որովհետև մարդը դատված է, դատավճիռ կա դրա վերաբերյալ, դրանից բացի զանցանք չի քաղաքականությունով զբաղվելը, կրոնական կազմակերպության կանոնադրության մեջ, կանոնադրության մեջ գրված է քաղաքականությունով չենք զբաղվում, քաղաքականություն չենք, դա մեկ խախտում, երկրորդը օրենքն է խախտվել Հայաստանի Հանրապետության կրոնական կազմակերպությունների իրավունքների մասին օրենքը, իմիջիայլոց բավական պարզ լեզվով է գրած։ Օրենքը շատ պարզ գրված է, որ չի կարող կրոնական կազմակերպությունը, հասարակական կազմակերպությունը չի կարող քաղաքականությունով զբաղվել։ Դրա համար կա քաղաքական կազմակերպություն, ուրեմն վերագրանցվեք, դարձեք քաղաքական կազմակերպությունով, քաղաքական հայտ ներկայացրեք, վարչապետի թեկնածու ներկայացող կրոնականը ու դա չի դատապարտվում, կրոնական կազմակերպությունը, այ քրեականությունը որտեղ է, որ աջակցում է, օրինակ, զինվորական հեղաշրջման կամ այնտեղ զանգվածային անկարգություններ հրահրելը, եթե կա անկարգություն ինքնաբուխ, ասում ենք անկարգություն է եղել, ըստ արժանի թող գնահատեն ի համապատասխան կազմակերպ, բայց երբ որ մարդիկ դա կազմակերպում են, կրոնական կազմակերպության բարձրաստիճան պաշտոնյան կազմակերպում է դա, ու կրոնական կազմակերպությունը դա չի դատապարտում, աջակցում է։ Ես կարծում եմ, որ հենց հիմա մենք խոսում ենք, այնտեղ էլ երևի, եթե Ալեն Սիմոնյանը խոսեր, պետք է ասեր, որ մեր արդարադատության նախարարությունը եւ դատախազությունը անգործության են մատնված, չեն գործում, չեն գործում, որտեղ դատախազությունը Հայաստանի Հանրապետությունում կա, փերի ունենք մենք այնտեղ, Ֆեմիդա են ասում նրան, չէ։ Նա ուրեմն մեր մոտ այ Ալեն Սիմոնյանը չուզեցավ ասի, որ մեր արդարադատության նախարարությունը չի աշխատում։ Նրանք չգիտեմ ինչով են զբաղված, սահմանադրությունը չեն, նախագիծը չեն ներկայացրել եւ ակնհայտորեն օրենքը խախտող հասարակական կազմակերպությունը, կրոնական կազմակերպությունը լիցենզիայից չի զրկվում։ Բայց պարոն Արշակյան, այդ հարցերը նա չպետք է քննարկի այլ երկրում, այլ երկրի, ձեր գործը չի։ Այո, այլ երկրի լրագրողին ի պատասխան։ Դա ասեց էլի ձեր գործը չի։ Այնուամենայնիվ մեր ներքին խնդիրներն են եւ մեր ներքին բաց թողումներն ու ես այստեղ ասեցի, այնտեղ եթե լինեի, ես ավելի կարճ կպատասխանեի Ալեն Սիմոնյանի համար, ես ավելի կոպիտ։ Բայց դե որ խնդիրներ մենք ունենք եւ կուտակված խնդիրներ ունենք եւ այդ ոլորտում, այդ ասպարեզում եւ այլ, դա եւ կուտակում ենք, որովհետեւ չենք մաքրում։ Այո, ես հիմա մենք հիմա հանցագործության մասին հայտարարություն ենք անում։ Ասում ենք, որ կրոնական կազմակերպությունը, խախտում է օրենքը եւ իր կանոնադրությունը։ Երկու բան է խախտում։ Իր կանոնադրությունն է խախտում եւ խախտում է Հայաստանի Հանրապետության Մեխանիզմ, դուք ունեք մեխանիզմ, Իհարկե, ո՞րն է։ Գրանցումը հետ կանչել։ Հետ կանչել վերջ, նորից վերագրանցել, մանավանդ այլընտրանքային հոգևորականներ կան, որոնք բարեփոխումների կողմնակից են, նրանց է գրանցում։ Ինչ եք դարձրել համաշխարհային պրոբլեմ։ Ով Հայաստանին ուզում է հանդիմանել, դա ասում է, իսկ ձեր մոտ Անջելա Դեվիսին, ինչ Անջելա Դեվիս, ձեր ինչ գործն է, դուք կհիշեք Անջելա Դեվիսին։ Իհարկե, մազերն եմ հիշում։ Հա, ասում է, ձեր մոտ նեգրերին են Ազատություն լինչում, Անջելա հա, այո, Դեվիսին։ ձեր մոտ էլ նեգրերին են լինչում։ Ազատություն Անջելա Անջելա Դեվիսին։ Դեվիսին։ Հիմա էլ ազատություն այս Դեվիսներին մեր ուզում ասել, պետք չէ արտադրության նախարարությունը կա օրենքով սահմանված կարգով լիցենզիան հետ է վերցնում։ Թող գրանցվեն որպես քաղաքական կազմակերպություն, վերջ, եկեղեցին դա մենք ենք։ Հայաստանի Հանրապետությունում կա մի օրենք, կա մի իշխանություն, ժողովրդի իշխանությունն է, ժողովուրդը ընտրել է, այդ իշխանությանը ընտրել է, նրանք են որոշում կայացնողը, այլ իշխանություն, այլ որոշում կայացնող մարմին պետական, պետության մասին չի կարող լինել, դա հակապետական ակցիա է, հարկավոր է փակել։ Այդ դեպքում քրեականներն էլ կարող է որոշում կայացնեն։ Հե մի ժամանակ շատերը հայտնվել են Բերդում, նրանք այնտեղ էլ հիմա որոշում քսիվա կուղարկեն, այսպես արեք կամ այնպես արեք։ Ես կարծում եմ, որ արդարադատության նախարարությունը անգործության է մատնված։ Պետք է հետ կանչի լիցենզիան ու գրանցի, նորը գրանցի, հենց նույն օրը, նույն օրը, այ հետ որ հետ են կանչում, մեկը չեղյալ են համարում, մյուսը եղյալ։ Բա ընտրությունների պահը։ Ու ինչ ընտրություն։ Դա Որտեղ են նշանակովի ընտրություն։ չի, Ստալինի գրած օրենքով ընտրություն են արել, հիմա ուրեմն արմատից է պետք, արմատից է պետք։ Որպեսզի արմատին հասնենք, հարկավոր է նախ եւ առաջ տերևն ու ցողունը հիմա մշակենք։ Տերևն ու ցողունը հետ կանչեք, հոգևորականներ կան, պետությունը, նախ մենք պետաիրավական հանձնաժողով էլ ունենք, չէ, արդարադատության նախարարություն։ Ունեք դուք ծրագիր բարեփոխված, բա ինչով եք զբաղված 8 տարի։ 8 տարի է, չէ՞։ Բա բարեփոխումները կրոնական կազմակերպությունների մասին օրենք մշակեիք։ Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր կազմակերպությունները ապօրինի չպետք է Այ լինեն։ այդտեղից սկսենք, օրենք է պետք, Բա կամ ես ասում եմ- փոփոխություն օրենքում կամ օրենք նոր, բայց Դուք ոչ զբաղված եք, ինչով եք զբաղված։ Եղածը բավարար է, թե չէ, իմ հարցը Տիկին սա է։ Գայանե, պարգևավճարը ինչի համար եք ստացել։ Լավ աշխատելու, չէ՞։ Հավատարիմ մնալու, հավատարիմ լինելու։ Հավատարմության համար ուրիշ բան են տալի, կանչում են Օրինակ եմ խաշ ասում, ուտելու, հա։ Օրինակ եմ ասում։ Չէ, ես ասում եմ, Դե երևի լավ բա ինչի չեք աշխատելու, դա էլ մշակել դա։ առանձին հարց է, դե։ Սահմանադրություն չկա, բայց կուսակցությունների մասին օրենքը ինչ վիճակում է, հիմա ովքեր են գնալու։ Բերդից մարդիկ, բերդից, բերդում նստած մարդը ընտրարշավի է դուրս եկել։ Ոնց նա ոնց կարող է գրանցվել։ Քրեական ենթամշակույթ կրող մարդ, բերդում նստած մարդը քաղաքական լիդեր է, քաղաքականություն է որոշում։ Դա ինչ օրենք է։ Դա ինչ օրենք է, կուսակցությունների մասին օրենքը, ընտրությունների մասին օրենքը թույլ է տալիս, որ մարդը քսիվա ուղարկի։ Քսիվան գիտեք, չէ՞։ Դա իհարկե։ Եբրայերեն նամակ։ Նամակ է, թղթիկ է ուղարկում, զապիսկա է, էլի ուղարկում, որ սենց արեք, գյադեք դեսնացեք, գյադեք դեննացեք։ Բերդից մարդը ղեկավարում է երկիրը։ Կուսակցությունների մասին օրենքը ոնց է թույլ տալիս։ Մանդատային հանձնաժողով պետք է լիներ երևի։ Բարձրագույն կրթություն չունես, ուրեմն չես կարող երկիրը ղեկավարել։ Բանակում չես ծառայել, դու չես կարող գուբերնատոր լինել։ Եթե դու բանակում չես ծառայել պատերազմի արտակարգ իրավիճակներ, դու դառնում ես հրամանատար։ Դու զենքից վախենում ես, չէ՞, կամ դու անառողջ ես։ Հիմա ասում են, ես անառողջության պատճառով բանակում չեմ ծառայել, բայց ոնց ես հիմա Երևան քաղաքը դու միլիոնանոց քաղաքի շտաբի պետն ես դու, ոնց ես ղեկավարելու Երևան քաղաքը։ Ասում եմ, գրեք դրանք, գրեք, որ չի կարող լինել։ Թող ուրիշ բանով զբաղվի, լավ բանով թող զբաղվի, հաճելի բան իր համար գտնի։ Ես եմ արդարադատության նախարարությունը, այդ պետաիրավական հանձնաժողովը, էլ ինչեր որ կան, դրանց ընտրությունների ժամանակ ես դա ասելու եմ։ Ասել եմ, դրանք գալու են, Ոսելի նայեք, հրավիրեք, նրանց հետ հրավիրեք, ասեմ, ինչով էր զբաղված ընտրությունների մասին օրենքով ոնց կարող է մարդը բանտից մասնակցել ընտրություններին։ Հայաստանը դուք ինչ եք, սխոտկա է։ Տեցի կռուգում էլ բանը, այդ արկղն էլ դրեք տեցի կռուգում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեցի կռուգում նստի։ Բեսեդկա սարքեք մի հատ, թող այնտեղ նստեն։ Ուրեմն կրոնական կազմակերպությունների մասին օրենքը, կրոնական կազմակերպություն պետք է վերագրանցվի, կամ մենք իզուր ենք բանը ընկել ինչ որ մեկի բաղերը, կրոնական կազմակերպություն Հայաստանում գրանցվել է կանոնադրությունով։ Այդ կանոնադրությունը կա, այդ կանոնադրությունն է խախտվել։ Չեղյալ եք համարում այն 10 հոգուն կամ մի հոգի կարող է գալ, չէ, եպիսկոպոս, արքեպիսկոպոս, դրան ասում եք գրանցում ենք հայ առաքելական սուրբ եկեղեցին Հայաստանի Հանրապետությունում այս կանոնադրությունով է ղեկավարվում եւ ըստ Հայաստանի Հանրապետությունում ընդունված օրենքների։ Դուք Ռուսաստանում, Տաջիկստանում խախտում են Ռուսաստանում օրենքները, մերոնք հայ առաքելական ուղղափառ սուրբ եկեղեցին Ռուսաստանում օրենքները խախտում է, հեղաշրջում է առաջարկում անել, այդ բանակին Լուգանսկից ու Դոնեցկից հետ է կանչում Կրեմլը գրավեն, այն Երզասը տենց հայտարարություն կարա անի, ասե եկեք գրավեք Կրեմլը, մանավանդ հիմա ինչ կա հրետանին բաներով կխփեք պատերը չեն դիմանա։ Դե թող կանչի, տեսնենք քանի վայրկյան կտևի, նավիչոկա ինչ է դրանից քսեն քիթու մրթին ու կհանգցնեն։ Դրա համար ասում Հայաստանի Հանրապետությունը պետություն է ու հարկավոր է հարգել Հայաստանի Հանրապետության օրենքները եւ պետությունը։ Անհարգալից վերաբերմունք է կրոնական կազմակերպությունը պետության նկատմամբ անհարգալից ակնհայտ վերաբերմունք է դրսևորում։ Ես որպես այս պետությանը հավատարիմ ասում եմ, որ փակեք այդ կազմակերպությունը, մենք կգտնենք որտեղ աղոթենք ու կան մարդիկ, որ մեզ կօգնեն այդ հարցում։ Պարոն Արշակյան, երկու տարբերակ կա, որպեսզի ավարտենք այս առաջին հատվածը, կամ օրենքներն են անկատար, կամ չկան այդ օրենքները, կամ անկատար են, կամ այդ օրենքները չենք ճանաչում եւ չենք կարողանում իրագործել։ Ինչպես են ասում, այո, այդ օրենքների իրագործում։ Կամ համ օրենքներն են անկատար, համ կատարողներն են անկատար։ Դե, Գումարվեցին, էլի, համ ես ասում եմ, արդարադատության նախարարությունը լավը չի, համ էլ օրենքը լավը չի։ Հիմա ինչ ենք, ինձ պետք է ասում, բա ինչ ես առաջարկում։ Ասում եմ, փոխեք երկուսն էլ։ Արտահերթ նիստ հրավիրեք պարլամենտում։ Գիտեք ինչ, շատ հետաքրքիր է, 18 թվականին, որ Փաշինյանը եկավ, նա ասեց, սա ենք փոխելու, նա ենք փոխելու, այ երևի ես պետք է հարցում անեմ կամ ուսումնասիրություն անենք, որ օրենքներն են փոխվել, ինչ օրենքներում ինչ փոփոխություն է տեղի ունեցել առ այսօր, որոնք խանգարում էին Սերժ Սարգսյանին լավ կառավարել երկիրը, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը եկավ եւ այս օրենքը փոխեց, այս օրենքը կատարելագործեց, եւ հիմա այդ հարցում, այդ ոլորտում այդ հարցերը լուծվել են։ Եթե հեղափոխություն են ասում, հեղափոխությունը գոնե օրենքներում էլ մենք պետք է տեսնեինք, ճիշտ է։ Այո։ Շնորհակալ եմ այս հատվածի համար, մենք խոսելու ենք հաջորդ հատվածում, Տաքացել է, թողեք մի քիչ էլ խոսեի։ Այ, ես ճիշտ ասած, երբ որ դուք խոսում եք, ես մտածեցի, որ այս թեման երևի թե բանավեճի թեմա է ավելի շուտ, որովհետև իմ վարելը թույլ չի տալիս, որպեսզի ես հակադարձեմ կամ ինչ որ իմ դիտարկումները ներկայացնեմ, բայց լավ կլիներ, որ հակառակ կողմ լիներ։ Չեք գա։ Ես չեմ գա, բժշկի թուղթ ունեմ, Ես խնայում եմ ձեզ, գիտեմ, գիտեմ։ Կատակ ենք անում իհարկե։ Գովազդի եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2,99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Ազատ Արշակյանի հետ, հասարակական գործիչ։ Պարոն Արշակյան, այժմ առաջարկում եմ դիտարկենք այս գալիք ընտրությունները, բան չմնաց։ Մարտ, ապրիլ, մայիս, հունիսի 7-ը արդեն երեկ հայտարարվեց, որ ժամկետը հենց ամսաթիվը հունիսն է, 7-ն է, եւ 3 ամիս մնաց։ Ձեր տպավորությունները այս նախընտրական շրջանից եւ ես մի այսպիսի դիտարկում անեմ եւ հետո չխանգարեմ ձեզ։ Արդյոք համաձայն եք, որ 99 թվականի այդ ողբերգությունը տեղի ունեցավ 96, մենք ունեցանք 96-ին ընտրություններ, մենք հիշում ենք այդ ընտրությունները, դուք հիշում եք այդ ընտրությունները, Լևոն Տեր-Պետրոսյան, Ակտիվորեն մասնակցել եմ։ Այո, Լևոն Տեր-Պետրոսյանն էր եւ Վազգեն Մանուկյանի թեման էր քննարկվում եւ այդտեղ ոչ միանշանակ էր Լևոն Տեր-Պետրոսյանի հաղթանակը, հիշում եք այդ ամբողջ ընթացքը։ Եւ դրան հետևեց եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ինքնա ուրեմն պաշտոնից հրաժարվելը եւ Ռոբերտ Քոչարյանի գալը եւ այնուհետեւ 99 թվականը։ Այսինքն Հայաստանը թուլացել էր այդ աստիճան 96-ից դեպի 99 եւ արդյոք դա կարելի ասել, որ հեղաշրջում տեղի ունեցավ 99 թվականին, երևի արտաքին ուժերի միջամտությամբ, այսպես ասեմ։ Ես սա որպես հարց եմ տալիս։ Եվ այժմ մենք ունենք ընտրություններ, որոնք էլի շատ կարևոր են երկրի համար, այս տարվա ընտրությունները։ Կարևոր են, որովհետև յուրաքանչյուր ընտրությունից հետո եւ քաղաքական կուրսն է որոշվում, եւ երկրի ճակատագիրն է որոշվում։ Արդյոք համարում եք, որ եւս ճակատագրական են այս ընտրությունները, թե ինչպես դրանք կավարտվեն, ինչ արդյունքներ մենք կունենանք, եւ նորից հետ եմ գալիս այն սկզբնական հարցին, ձեր ընդհանուր տպավորությունները այս ամբողջ այդ նախընտրական հայտարարություններից, գիտեք, դուք էլ երևի հանդիպել եք ամբողջ Facebook-ում այսպես նկարների վինետկային վինետկաներ են, այսպես ասած, այո, շատ մեծ քանակությամբ, եւ երբ որ մենք ամենասկզբում խոսում էինք մաժորիտար ընտրությունները, կային մաժորիտար եւ համամասնական, համամասնականը դա կուսակցություններն էին, մաժորիտարը դա անհատներն էին, մարդիկ էին, ովքեր ում հատուկ գնում էին այդ մարդուն ձայն էին տալիս։ Հիմա թվում է, թե պետք է կուսակցությանը տան, ծրագրերին տան, բայց մաժորիտարի տպավորություն է, մարդիկ այսպես շարված մարդիկ են, չեմ ասի ինչ կատակներ էլ են անում, որովհետև արդեն զավեշտի է հասնում։ Լավ, զավեշտը մի կողմ, ծրագրերի միջև չէ պետք է լինի երևի ընտրությունը եւ մրցակցությունը։ Այս պահի դրությամբ ում եւ ում միջև, ինչ ծրագրի եւ ինչ ծրագրի միջև է մրցակցությունը եւ պետք է ում ընտրի եւ ինչ ծրագիր ընտրի քաղաքացին։ Գիտեք, քանի որ 90-ական թվականների մասին խոսեցիք, ես պետք է ասեմ, որ որոշ զուգահեռներ կան։ Հիմա ինչ որ նմանություն կա։ 26 թվականը 96 թվականին նման է, որովհետև տեսեք ինչ էր տեղի ունեցել 90-ական թվականներին։ Հայաստանի Հանրապետությունը հռչակվել էր անկախ։ Սովետական Հայաստանը լուծարվել էր, դրա փոխարեն հաստատվել էր Հայաստանի Հանրապետությունը անկախ, ժողովրդավարական եւ միացյալ արդեն Արցախի հետ միասին պետություն էր հռչակվել, բայց մի ճիշտ այսօրվա նման շատ բաներ այն ժամանակ հավասարակշռված քաղաքականություն ենք տանում։ Տեսեք, մենք հրաժարվեցինք, չհարգեցինք Փարիզյան խարտիան, այսինքն Սովետական Միության լուծարման փաստաթուղթը կոչվում է Փարիզյան խարտիա։ Փարիզում նոյեմբերի 23-ին 90 թվականի Սովետական Միությունը հրաժարվեց 14 հանրապետությունից, Ռուսաստանը արդեն դուրս էր եկել Սովետական Միության կազմից ու հրաժարվեց, բաց թողեց 14 հանրապետություններին։ Եւ մի կարևոր կետ կար. բանակը հանում է 14 հանրապետություններից։ Բանակը, այսինքն Ռուսաստանը իր զինված ուժերը հանում է 14 հանրապետություններից։ Հայաստանի Հանրապետությունը չհանեց ռուսական բանակը, այսինքն մենք ՆԱՏՕ-ին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Եվրոմիությանը այն ժամանակ ասացինք, որ մենք չենք հարգում ձեր ստորագրությունը, ռուսական բանակը պետք է մնա Հայաստանում ձեր դեմ կռվելու համար։ Մենք ՆԱՏՕ-ին դեմ ենք, Եվրոմիությանը դեմ ենք, Ավստրալիային, Ճապոնիային, Նոր Զելանդիային, Կանադային դեմ ենք, պետք լինի ձեզ կխփենք, բանակ ենք պահում, ռուսական բանակը պահում ենք Հայաստանում։ Դա շատ կարևոր էր։ Այդ բոլոր պետությունները, ովքեր որ ստորագրել էին, որ Ռուսաստանը իր բանակը պետք է հանի Հայաստանից, եւ ես ասում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը հատուկ հայտարարեց, որ երաշխավորում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, եթե բանակը դուրս է գալի ռուսական, նրանք ասացին, որ մենք ապահովում ենք անվտանգությունը, Թուրքիան չի հարձակվի, ընդհակառակը, դուք եք մտել Ադրբեջանի տարածքները 7 շրջանը։ Մենք դրա վերաբերյալ սակարկություններ ենք սկսելու, Մինսկի խումբ ձևավորվեց։ Երկրորդը, դրանից մի քանի տարի հետո, 94 թվականին, այ մեր աչքի առաջ, Ռուսաստանը մեզ առաջարկեց, ասեց, միացեք մեզ, Ռուսաստան, Բելառուս, Հայաստան։ Պատկերացնում եք, մենք այդ հրաժարվեցինք անկախությունից, զինվորական, ռազմական, անվտանգային անկախությունից հրաժարվեցինք, ռուսերն ասացին, դե մտեք տնտեսական դաշն էլ մտեք, այս Եվրասիական միության նման Ռուսաստան, Բելառուսին, մենք դրանից էլ հրաժարվեցինք։ Այսինքն հայոց համազգային շարժումը եւ իր դաշնակիցները, ես, դաշնակիցների մեջ ես էլ կայի, Քրիստոնեա-դեմոկրատական միությունը, մենք ասացինք, որ նրանից էլ ենք հրաժարվում, նրանից էլ ենք հրաժարվում։ Ու մտանք 95-96 թվական, մտանք ընտրություններ, այսինքն մեր դեմ մոբիլիզացված էր Ռուսաստան Բելառուսը մերժելու պատճառով մոբիլիզացված էր պրոռուսական դաշինք, այ ոնց որ այսօր։ Այ որ ցանկը նայում ես, սեռը, տարիքը, ծրագրերը այդ կուսակցությունների, դրանք ընդհանրապես նույն տարածքում, նույն հեկտարի վրա իրար հետ իրավունք չունեին լինելու, բայց նրանք հիմա միասին են։ Պատկերացրեք, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը միասին են։ Եւ մյուսների անունները չեմ տալի, որովհետեւ անկարևոր եմ համարում, այնքան թույլ ազդեցություն ունեն մյուս ուժերը։ 96 թվականը ծնվեց բանակը չհանելուց, մենք նեղացրեցինք Արևմուտքին եւ նեղացրեցինք Ռուսաստան Բելոռուսին, թիրախավորվեցինք երկուսին, այն կոմպլիմենտար հետո դարձավ, հիմա էլ բալանսավորված։ Այն ժամանակ բալանսավորեցինք ու երկու կողմից մեզ խոցեցին։ Այսինքն անհնար էր, որ Հայաստանում այդ թափանցիկ, այդ հիբրիդային, այն ժամանակ չէինք, հիբրիդային չէ, ուղղակի դիվերսիա սկսվեց Հայաստանի դեմ։ Դուք պատկերացրեք, ես հիմա նրանց անունները չեմ ուզում տալ, ովքեր էին ազգային ժողովը գրոհում, կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրոհում էին։ Ժողովրդավարական պետություն նշանակում է կենտրոնական ընտրական հանձնաժողով, իշխանության ռոտացիա, չէ՞։ Եթե դուք դա գրոհում եք, նշանակում է շատ լուրջ են ձեզ ներարկել, պետությունն եք դուք ոչնչացնում։ Հարձակվեցին պետության վրա, բոլոր ովքեր որ կան, նրանք հարձակվել են հենց պետության վրա, միաժամանակ եւ ազգային ժողովներ, եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ուրեմն չկայացած պետությունները, Հայաստանի Հանրապետությունը դատապարտեց ինքն իրեն, չմիանալով ոչ նրան, ոչ նրան, ոչ արևմուտքին միացանք, ոչ արևելքին։ Այո։ Դա ես ասում թե ինչի 96 թիվը եղավ։ Եվ 96-ից հետո եղավ այնուամենայնիվ 99-ը։ Արդեն խոցված էր հայկական պետությունը, հայտարարեց, որ ինքը ճիշտ ճանապարհի վրա չի։ Հիմա եկանք հասանք։ Հիմա եկել ենք այսօր։ Այո։ Հիմա եկել ենք այսօր։ Ես ասում եմ, ոչինչ չի խանգարում, ազգային ժողովը հնարավորություն ունի օրենք ընդունելու կուսակցությունների մասին։ Դա շատ հասարակ բան է։ Ֆինանսավորումը, կուսակցությունները պետք է ֆինանսավորվեն, որ կուսակցությունն են ֆինանսավորում, այսինքն ոնց կարող է, օրինակ, հիմա ես չեմ ուզում անունը տալ, նա բանտում է, եկավ այստեղ կուսակցություն բացեց, մարդը ակնհայտորեն միլիարդ, Forbes-ում գրված, փող շինող, եկավ Հայաստան, ասեց կուսակցություն եմ բացում, շարք կանգնեցին, շարք կանգնեցին, անդամագրվեցին այդ կուսակցությանը։ Ոնց կարող է այդպիսի բան լինել։ Օտարերկրացին, դրա մասին է խոսքը։ Օրենք չունենք, ներողություն։ Ուրեմն չունենք օրենք։ Բա օտարերկրացին գա այստեղ։ Չէ, պետք է օրենքը նայել։ Եթե օրենքը թույլ է տալիս, ինչու է ցուցադրաբար, դա ընկճելու համար է։ Նույն հարցն է, ինչ որ մեր առաջին հատվածում, կամ մենք օրենք չունենք, կամ մենք օրենքը չենք կատարում։ Չունենք օրենք եւ ովքեր որ դա օրենքը պետք է ընդունեն, նրանք էլ չեն ուզում ընդունել։ Նրանք ուզում են, որ դա լինի իրենց հակառակորդը։ Նրանք ուզում են, որ չկայանա հայկական պետությունում ժողովրդավարությունը։ Այսինքն, եթե հիմա Սամվել Կարապետյանը մանավանդ անունը, դա գիտեք ինչքան տգեղ է, դա սոցիալ-դեմոկրատներ են, ազատ դեմոկրատներն են, չգիտեմ, միապետականներ են, անարխիստ են, մանարխիստ են, ինչ են, չէ, ասում եմ, մեր ձևով։ Այդ նույնը որ տրեխներ, այսինքն հագնեն այդ անլվա քաղաքականություն եք մտնել, հարգեք քաղաքական կուլտուրան, մեր ձևովը որն է, ապրելու երկիր։ Ուժեղ Հայաստան կարծեմ վերաձևակերպվեց։ Չէ, մեր շարժումը։ Շարժումը, կուսակցությունը։ Դե տեսնում եք էլի ուժեղ, թույլ, այսինքն դուք ինչ, դուք դա է կանոնը, երթևեկության կանոնները հարկավոր է հարգել։ Հիմա օրենքը ոնց է թույլ տալիս, որ այդպիսի անունով կազմակերպությունը հանդես գա։ Դա հանցագործության մասին, քաղաքական հանցագործություն է։ Ի դեպ ես ասեմ, 1990 թվականին, 91-2 թվականին, եթե մենք գնահատականը տայինք նախորդ իշխանությունների, մենք գնահատականը տայինք, ով զրկեց Հայաստանը անկախությունից, որ մենք էլ անկախ հռչակեցինք։ Այդ զավթիչի անունը պետք է տայինք, չէ՞, ասենք, որ Հայաստանը անկախ ենք հռչակում, 2.5 միլիոն Հայաստանի քաղաքացի Հայաստան հռչակեց անկախ։ Հաջորդ քայլը պետք է ով էր զրկել, ումից անկախացանք, բռնազավթիչը ով էր։ Այդտեղ պետք է մի ձևակերպում վերականգնել անկախությունը։ Այդ ձևակերպումը առ այսօր մենք չունենք։ Մենք ունենք 30 տարվա կամ քանի տարվա պետականություն, չէ՞։ Մենք չենք հիշում այդ, մենք չենք, չէ՞, դուք հասկացաք ինչի մասին է խոսքը։ Այո։ Մենք ասում ենք, մենք տոնում ենք 30-ամյակը կամ 35-ամյակը, 36-ամյակը մեր պետականության։ Այո, հիմա էլ բայց չենք ասում մենք վերականգնեցինք մեր պետականությունը։ Այո, պետք է դա ասեինք։ Բայց այսօր էլ չենք տալիս, ուրեմն այդ գնահատական։ Այսօր էլ չենք տալիս ասելիքս դա է, որ այսօր արդյոք այսօր տալիս ենք գնահատականը այդ անցյալին։ Այ հիմա պետք է տանք։ Այ ընտրությունների ժամանակ, այ ընտրությունը, որ հիմա նախընտրականը սկսվեց, չէ, մի քանի օր առաջ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ ժապավենը կտրեց։ Ստարտը տվել են։ Նախ եւ առաջ պետք է նախորդ իշխանության գնահատականը տանք, իշխանությունների, այ ասում են գույք պարտքի դիմաց, 13 թվականի սեպտեմբերի 3-ը եւ 15 թվականի հունվարի քվեարկությունը, բա դրա գնահատականը չենք տալու, բա հեղափոխություն ինչի արեցինք։ Հեղափոխությունը նախ եւ առաջ գնահատական է։ Գնահատական տալու ենք, թե չէ նախորդ իշխանություններին, ով հանձնեց գույքը, ով հանձնեց երկիրը Եվրասիական միության, ովքեր էին, անուն ազգանուն ունեն, չէ՞ դրանք։ Ես հանուն հանրապետության կուսակցություն ասում եմ, պետք է դրանց պատժել։ Ես հեղինակը ես չեմ, հեղինակային իրավունքը։ Բա ինչի՞ չեք պատժում նրանց, ովքեր որ Հայաստանի Հանրապետությունը զրկեցին անկախությունից 1920 թվականին եւ 2013 թվականին, բա գնահատականը չտանք, բա չիմանանք ուր ենք գնում մենք, բա կրոնական կազմակերպության մասին ենք խոսում, ոնց կարող է Հայաստանում այդպիսի կազմակերպություն լինել, որը չի ենթարկվում օրենքներին։ Գիտեք ինչ, տպավորություն է, այո, որ մրցակցություն կա, բայց կարծես թե իսկապես այդ սուր անկյունները շրջանցվում են։ Սուր, տեսեք, դուք խնդիրը դնում եք այսպես շատ հստակ, եթե քաղաքական հակառակորդը կարող էր օգտագործել այդ թեզերը, բայց արդյոք օգտագործում են քաղաքական հակառակորդները այդ սուր հարցադրումները դրվում են, թե չէ, թե միայն իրար քննադատում են, դու դավաճան ես, չէ, դու ես դավաճանը, կամ պատերազմ կլինի, կամ խաղաղություն կլինի, մեզ ընտրեք, խաղաղություն կլինի, դուք հակապետական եք, չէ, դուք եք հակապետական, չէ, ես ուրիշ ինչ կա ասպարեզում, էլ ճիշտ են, ինչ կա ասպարեզ, հա, դու գողավազակ ես, կաշառակեր ես, չէ, դու ես գողավազակ, կաշառակեր, ով ավելի շատ, ով ավելի շատ է գող, հա, ով է ավելի շատ գող, ով է ավելի շատ, ավելի քիչ գող, երևի ոչինչ բաց չթողեցի, թե ինչ որ էլի թեզեր կան։ Չէ, դրանք են, բայց ես կարծում եմ երկուսն էլ ճիշտ են, երբ որ ասում են դուք դավաճան եք, որտեվ նրանք ովքեր որ գուբերնիա էին պատկերացնում Հայաստանը, այսինքն սեպտեմբերի 3-ը, դե մենք արդեն օրերով ենք խոսում, էլի, դառանք այդ Դիդրո, Միդրո գնացինք Ռոբեսպիերին հասանք, նրանք էլ չէ, օրացույցն էլ փոխեցին, մենք էլ պիտի օրացույցը փոխենք, ուրեմն սկսվում է 13 թվականի, 13 չենք ասում, սեպտեմբերի 3-ի հեղինակները ասում են դուք դավաճան եք, որովհետև հանում եք Եվրասիական միությունից Հայաստանի Հանրապետությունը, ասենք Հանրապետական կուսակցությունը, Սերժ Սարգսյանը եւ այլն, et cetera-ն, ասեմ թող գժվեն, էլի։ Եւ այլն։ Ֆրանս, չէ, եւ այլն չէ, et cetera-ն։ Այո։ Արևմտական եմ էլի ես, դե, եւ այլն էլի։ Բայց Ալեն Սիմոնյան ասաց, չենք դուրս գալիս ԵԱՏՄ-ից։ Դե, հենց դա է էլի, ասում եմ, որ իրենք չեն հիշում 96 թվականին ինչ եղավ։ Ալեն Սիմոնյանը երիտասարդ է։ Այ ՀՀШ-ն էլ էր ասում, մենք դուրս չենք գալիս, ոչ ՆԱՏՕ-ից ենք դուրս գալիս, ոչ էլ ՕԴԿԲ-ից ենք դուրս գալի։ Համ նրանց ենք, համ նրանց ենք։ Տեսեք ինչ եղավ 96 թիվը, ուն որտեղից կոլխոզից պարտկոմ բերեցին, մեր գլխին իշխան դրեցին։ Ես հիմա ասում եմ, որ տեսեք, նրանք ովքեր որ հավատարիմ են Եվրասիական միությանը, Սովետական միությանը, Ռոմանովների իմպերիային, ովքեր որ ճորտատիրությանը հավատարիմ են, վերնապոդնիները, ասում են դուք դավաճան եք, Եվրոպա եք գնում։ Ոնց դուք ուր եք գնում, ժողովրդավարություն եք գնում։ Դուք ուզում եք, որ Ժեխը, Բիդլան իշխանություն ընտրի, արա Կրեմլում ընտրում են, բերում դնում են։ Ինչ եք դուք գլուխները ցավացնում։ Նրանք դա են ասում են, դուք դավաճան եք, գնում եք Եվրոպա։ Եվրոպամետները նրանց են ասում դավաճան, ասում են դուք դավաճան եք։ Հայաստանի Հանրապետությունը դուք լիկվիդացրեցիք 20 թվականին մի անգամ, մի անգամ էլ 2013 թվականին դուք եք դավաճան։ Ես դրա համար եմ ասում, իշխանությունը պետք է գնահատականը տա։ Եթե դավաճանություն է լավ ապրելը, եվրոպացի լինելը, ժողովրդավար լինելը, անկախ լինելը, մենք դրա համար մի անգամ պատժվել ենք 20 թվականին, 1920 թվականին։ Տեսեք, ում են ոչնչացրել 20 թվականին։ Մենակ Չարենցն ու Բակունցը հերիք է էլի ասել, պատկերացնում եք, հիմա գնահատականը պետք է տրվի, 8 տարի է իշխանությունը կա, ինչի հեղափոխություն արեցիք, եթե գնահատականը չեք տալի, բա ինչի արեցիք, բա որ արեցիք, ինչի չեք շարունակում, ինչի հետևողական չեք, ինչի դրանց գնահատականը չեք տալիս, այն նախընտրական կամպանիայի գլխավոր թեզը պետք է լինի, ովքեր են եղել նրանք, ովքեր են եղել եւ ովքեր են հիմա այդ բաները, որ կան դատախազի հայտարարությունները, ցանկը, կոռուպցիոն ցանկը, որ կա, այդ քանի տարի պետք է տևի։ Իմ նման մարդիկ մենք ժամանակ չունենք այդքան սպասելու։ Մեզ սպասող կա գերանդին ձեռքը։ Գերանդիով է, չէ, նկարներում ես տեսել եմ։ Գերանդիով է։ Որ է, բա համբե ուզում ենք տեսնենք մենք։ Չեմ կարծում, որ մրցակցային կլինի այս ընտրարշավը։ Մրցակցային չի կարող լինել, որ մի կողմում ապօրինի ուժերն են, ապօրինի ամեն ինչով, նույնիսկ շատ վատ օրենքը խախտելով քրեա օլիգարխիկ ուժերն են, հենց քրեականները եւ օլիգարխները։ Այդ քրեա օլիգարխիկ որ ասում են, ոնց որ ՍՍՍР են ասում, չեն հասկանում դա ինչ է։ Քրեականները եւ օլիգարխներն են իրենց ռեսուրսներով, մյուս կողմից էլ հեղափոխականների բաները արդեն հարմոնիկները հեղափոխական չեն արդեն, հեղափոխություն արեք։ Մյուս կողմից էլ ովքեր են, ես չեմ հասկանում, Եվրոմիություն, հա, Եվրո, ովքեր են լինելու։ Դուք պատկերացնում եք այդ Եվրո քվեի, Եվրաքվեի մասնակիցները միասին չեն։ Մենք Տիգրան Խզմալյանի հետ այստեղ նույնիսկ հանդիպել ենք։ Միասին չեն։ Դեմ առ դեմ եք ընդ որում հանդիպել, չէ՞։ Դա էր էլի վատը։ Եվ որքան հիշում եմ, Խզմալյանը մեկ հանդիպում էլ ունեցել է Խուրշուդյանի հետ այլ հարթակում, էլի դեմ առ դեմ։ Պատկերացնում եք, որ արդեն բա ոնց եղավ, որ մենք միասին չենք, ով է մեզ բաժանում։ Ինչ որ մեկը մեզ բաժանում է, չէ։ Ես դե որպես ազատ քաղաքացի, ես անկուսակցական եմ։ Պատկերացնում եք, այդ քառյակը միասին չի, իշխանությունը, եթե դուք Եվրոմիության հետ միասին հայտ եք ներկայացրել, այդ քառյակը նախաձեռնություն է ցույց տվել, Տիկին Գայանե, քառյակը, քառյակ նկատի ունեմ Հանրապետություն կուսակցությունը, Հանուն Հանրապետություն կուսակցությունը, Եվրոպական կուսակցությունը, չէ, եւ ազատ քաղաքացիների հասարակական կազմակերպությունը եւ այլ քաղաքացիներ։ Այդ քառյակը վերջում քաղաքացիական պայմանագիրը օրենք ընդունեց, այսինքն միացավ այդ ծրագրին։ Ուզում եք շուռ տամ ասեմ, նրանք միացան, որ չվիրավորվի քաղաքացիական։ Ու հետո հիմա դուք միասին չեք, բա գլխավոր ծրագիրը դա է, դուք գնում եք Եվրոպա։ Եթե գնում եք Եվրոպա, Եվրոպայում ընդունված բոլոր օրենքները եւ կանոնները արդեն ենթադրվում են։ Իհարկե, բարեփոխումներ, դատաիրավական, չէ, տնտեսական, մաքսային, մարդու իրավունքներ, Այդ բոլորը դուք միասին մշակել եք։ Դուք դա եք անում, այսինքն վերցրեք այդ Եվրոմիության կանոնադրությունը, ծրագիրը, վերցրեք, դրեք ձեր առաջ եւ միասին գնացեք։ Չէ, պառակտված են։ Ինչի՞։ Ես չգիտեմ։ Մյուս կողմում, այն որ մերժվել էին, այն որ ռուսները վտարել էին, մյուս կողմում մենք ինչ ենք անելու, այ որպես ընտրող եւ մեր ուրեն հետևորդները, հետևորդ մենք ինչ ենք անելու։ Այսինքն շատ վատը ընտրենք, թե վատը, թե դրանցից որ մեկին ընտրենք։ Այսինքն կարելի ասել հատուկ կա այսպիսի ձևակերպում, կարծեմ ռուսների մոտ կա, մենք էլ հայերենում ունենք, պղտոր ջրում ձուկ բռնելը հեշտ է։ Հատուկ պղտորած է ջուրը, մեկը մյուսին վարկաբեկելով է զբաղված եւ չկա ամենակարևորը, որ ես ասում եմ, որ ծրագրի հետևից է ժողովուրդը գնալու, չկա ես այսպես եմ անելու ձևակերպումը, մենք չենք լսում այս հարցում, այն հարցում, այն հարցում, չկա մենք այսպես ենք վարվելու, կա դուք վատն եք, իրար վարկաբեկում են, ջուրը պղտորում են, պառակտվում են բոլոր հնարավոր միացման հնարավորություն ունեցող, այսպես համախմբման հնարավորություն ունեցող ուժերը եւ հանրությունը այդ պղտոր ջրում պետք է որոշում կայացնի եւ ասում են պղտոր ջրում ձուկ բռնելը հեշտ է։ Այդ ով է այդ ձուկը պետք է բռնի, ով է պղտորում ջուրը, որպեսի բռնի այդ ձուկը եւ որն է այդ ձուկը լինելու մեր գլխին, որովհետեւ մենք ասացինք, որ հիշելով 1996 թվականի ընտրությունները, երիտասարդները գուցե չհասկանան ինչու ենք մենք այդ տեղը նայում, համարում, որը տեղից սկսվեց սա։ Այո։ Ոլորումները եւ հիմա մենք էլի նորից կանգնած ենք այդ ճամփաբաժանին, որից հետո կարող է եւ ուղիղ ճանապարհ հրաշալի լինել եւ հակառակը էլի ոլորումներով թուլանա էլի պետականությունը, գոնե այն ինչ այս պահին ունենք, հա, մենք չթվարկենք, գիտենք ինչ ունենք այս պահին, բոլորը գիտեն, ինչ ունենք, ինչ չունենք, լավ գիտեն, մինուսն էլ, պլյուսն էլ գիտեն։ Շատ լավ, հիմա շատ պարզ, եթե, այսինքն որպեսի գլուխ չցավացնենք, մենք ունենք երկու ծրագիր իրականում։ Այդ դրանց եթե մենք առանձին վերցնենք, Եվրաքվեի կողմնակիցները եւ Եվրազիականի կողմնակիցները։ Ուղղակի չկա երրորդ, չկա այլ ճանապարհ։ Պատկերացնում եք, մեզ երկու բան են առաջարկում։ Կամ մենք գնում ենք Եվրազիական մաքսային միություն, ՕԴԿԲ, ՕԴԿԲ նաև զենք վերցնում գնում ենք հիմա ՆԱՏՕ-ի դեմ կռվելու, նախ եւ առաջ համերաշխելով մեր դաշնակցի հետ, Ռուսաստանի հետ։ Ուրեմն մի կողմում, ձախ թևում ես պատկերացնում եմ, որ Եվրազիական միություն, մաքսային միություն 13 թվականի սեպտեմբերի 3։ Դրանք են, մեծ հաշվով դրանք են։ Մյուս կողմում Եվրաքվեն է դեպի Եվրոմիություն։ Այդ դրանց մեջ է պայքարը գնում։ Պղտոր չի, պարզ է։ Լավ։ Հիմա մենք պետք է կողմնորոշվենք, ում ենք աջակցում։ Եվրազիական միությանն ենք աջակցում սեպտեմբերի 13-ին, 13 թվականի սեպտեմբերի 3-ին ենք աջակցում։ Այսինքն քաղաքական կուրսերի միջև է։ Այո, իսկ որ ինչ որ մեկը շատ փող ունի, մյուրիշը քիչ փող ունի։ Չէ, պարոն Արշակյան, այդ դեպքում իշխանությունները որ քաղաքական կուրսի ջատագովն են կամ Դե դրա համար պետք է իշխանությունը պետք է Եվրաքվեին տեր կանգնի։ Իշխանություն ունենք, ընդդիմություն ունենք եւ այլ ուժեր ունենք, խոսքը գնում է խորհրդարանական ընդդիմության մասին։ Մատներիս վրա հաշվեմ, մի ձեռքիս վրա տեղավորվում է։ Բա այդ ամբողջ վինետկա ասածը։ Հա, ես հաշվում եմ, տեսեք։ Մատերի վրա կտեղավորվի։ Տեղավորվում է։ Լավ։ Մի մասը աջը հաշվում եմ։ Հանրապետություն կուսակցությունը, Եվրաքվեի կողմնակից, Հանուն Հանրապետության կուսակցությունը, Եվրաքվեի կողմնակից, Եվրոպական կուսակցությունը, Եվրաքվեի կողմնակից, Ազատ քաղաքացիներ, հասարակական կազմակերպություն, կուսակցություն, նրանց միացած քաղաքացիական պայմանագիրը։ Տեսեք ինչ եղավ։ Բռունցք։ Ահա, դուք միացրեցիք։ Բա ես սարքեցի, ես նկարչական թեքումով դպրոցում եմ սովորել։ Որտեղ։ Նկարչական։ Այո, ես նկարիչ չեմ, բայց գիտեմ։ Տեսեք ինչ բռունցք ստացվեց։ Լավ։ Ուրեմն Այն մյուսին էլ չեմ ուզում ասեմ, բոլոր այստեղից դուրս մնացածները, այս բռունցքից դուրս մնացածները թող տեղավորվեն Եվրազիայում, գուբերնիայում։ Չէ, բայց կան ուժեր, Արմյանսկայա օբլաստում։ Այնտեղ գնալ։ Չէ, տենց այդ Չէ, էդի արդեն այն որ հիմա բան կա համացանցում, ասում է բոլորին դեմ ենք։ Այսինքն ոնց է, դուք չեք դեմոկրատիային եք դեմ։ Ժողովրդավար դուք ում եք լքում, այսինքն մենք ասում ենք եկեք լքենք։ Մենք դիրքը, դիրքապահները հայտ եկել են, ասում են մենք լքում ենք մեր դիրքը։ Ու ինչ եք լքում։ Գնացեք կռվեք, քվեարկեք որևէ մեկի օգտին։ Միանշանակ է, չկա, եթե կռիվ է, ես ասում եմ լուրջ կռիվ է գնում այս երկու թևերի մեջ, Եվրազիական միության եւ Եվրոմիության մեջ կռիվ է գնում։ Մենք հիմա Ամերիկային դեմ ենք, կռիվ ենք հայտարարում Ամերիկային եւ Եվրոմիությանը, ՆԱՏՕ-ին։ Եվրազիական միությունը մեզ չի օգնում, ոչ էլ կռվում է, ասեց ձեր դեմ չեն կռվի։ Այ երեկ չի առաջ օրը Ալեն Սիմոնյանին դա ասեցին։ Պետք է ձեռքը խփեր սեղանին, տիկին Մատվիենկոն։ Պետք է ասեր տեղդ նստի։ Մենք գիտենք, մենք հայ ժողովրդի կողքին ենք ու դու տուն չես գնա։ Սուխարիկ բան վերցրու, գնում ես Սիբիր։ Նավալնին որտեղ էր նստած, այնտեղ իր մահճակալը ազատ է, Ալեն Սիմոնյան, Նավալնու տեղը գնա։ Այդ ես կհասկանայի, որ Եվրազիական միությունը գործում է։ Եթե Ալեն Սիմոնյանը Մոսկվայում հոխորտում էր, Ալեն Սիմոնյանն էր ձեռքը սեղանին խփում, ասում էր հարգարից եղեք ինձ հետ, ձեզ լավ պահեք, անդաստիրակներ, այդ որ ասեց ես դաստիարակությամբ, դուք անդաստիրակ եք։ Այդ դրանց վրա եք դուք հույսները դրել։ Ես դրա համար ասում եմ հարկավոր է Եվրաքվեի հետ գնալ։ Շնորհակալ եմ այս զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։ Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական, քաղաքական, արդեն քաղաքական գործիչ էլ եմ ձեզ ասում մեկ-մեկ, պարոն Արշակյան, եթե դեմ Մեկ էլ տեքստը կպավ։ Ազատ Արշակյանն էր մեր զրուցակիցը։ Զրույցը վարում էի ես, Գայանե Առաքելյանս։ Բարին ընձեզ։